Yemez biz. Even suyta. Բոլոնի ավելի քան 7 տարիների պատմություն։ Իվեն Սույցան, որը կազմակերպում է հաստանեկան, ընտանեկան և կորպորացի միջոցառումներ։ Մենք ունենք կարգախոս։ Այն ինչ որակով է, ճաշակով և հայեցի։ Եվ եթե ցանկանում եք ունենալ անմոռանալի երեկո, վստահեք Իվեն Սույցայի փորձառու հմուտ վարպետներին ձեր երեկոն անմոռաց դարձնելու համար։ Եվ եթե ցանկանում եք ունենալ գեղեցիկ դուետ հանդիսավորներ Մհեր և Արմինե, ընդամենը մեկ զանգ, մեկ հեռախոսահամար։ Այն ինչ որակով է, ճաշակով և հայեցիկ։